Ողջույն, կրկին հանդիպեցինք ամենաառողջ եւ խորհուրդներով լի հաղորդման եթերում, որպեսզի պարզենք այն ամենը, ինչը կօգնի մեզ զերծ մնալ մի շարք հիվանդությունների առաջացումից, կպարզենք, թե որն է մեզ համար առողջարար սնունդը։ Այսօր մեր եթերում դիտեք միզասեռական հիվանդություններ, ինչու են առաջանում դրանք եւ որն է բուժման տարբերակը։ Հնդկաձավար, ամենաօգտակար հացահատկեղենը, որն արգելում է ուռուցքային բջիջների ակտիվությունը։ Բժշկական բացահայտումներ, ազնվամորին որպես քաղցկեղի կանխարգելման միջոց։ Դելտա կլինիկը անակնկալ է մատուցում առաջարկելով ճիճվագրության, արյան մեջ գլյուկոզայի, ձվարանների, ողնաշարի, վահանաձև գեղձի անվճար ստուգում, ինչպես նաև բժիշկների անվճար խորհրդատվություն։ Դելտա կլինիկում գործում է նաև նորագույն տեխնոլոգիաներով հագեցած լաբորատորիա համակարգչային դիագնոստիկա, որ ստուգում է ողջ օրգան համակարգերի ընդհանուր վիճակը։ Ասե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ, հեռախոս 500 560։ Այսօրվա մեր բժշկական էջում պարզելու ենք ամեն ինչ միզասեռական հիվանդությունների առաջացման, ախտորոշման և բուժման մասին։ Ինչ են իրենից ներկայացնում միզասեռական հիվանդությունները։ Միզասեռական համակարգի բորբոքային քրոնիկ հիվանդությունները մեր հասարակության մեջ շատ տարածված են։ Հատկապես շատ է հանդիպում 20-ից 50 տարեկան տղամարդկանց շրջանում։ Այս հիվանդությունները որպես կանոն կյանքին վտանգ չեն սպառնում, սակայն կարող են կենսունակությունը նվազեցնել, սեռական ակտիվությունը իջեցնել, կյանքի որակը վատացնել։ Տարբերակում են միզասեռական համակարգի բորբոքային հիվանդությունների սուր և քրոնիկ տեսակները։ Այսօր կխոսենք միզասեռական համակարգի քրոնիկ բորբոքային հիվանդությունների մասին։ Հաճախակի հանդիպող քրոնիկ բորբոքային հիվանդություններն են քրոնիկ պրոստատիտը, շագանակագեղձի քրոնիկ բորբոքումը, քրոնիկ ուրետրիտը, միզուկի քրոնիկ բորբոքումը, քրոնիկ վիզիկուլիտները, սեմնաբշտերի քրոնիկ բորբոքումը, քրոնիկ ցիստիտը, միզապարկի քրոնիկ բորբոքումը և քրոնիկ օրխոէպիդիդիմիտները, ամորձիների և նրանց ելունտների քրոնիկ բորբոքումները։ Որոնք են առաջացման պատճառները։ Այս բոլոր հիվանդությունների առաջացման պատճառը դա անշուշտ ինֆեկցիան է։ Ինֆեկցիայի հարուցիչը ներթափանցում է սեռական օրգաններ, հիմնականում վերելակ ճանապարհով, ինչպես սեռավարակների ժամանակ արտաքին սեռական օրգաններից, սակայն կարող է նաև արյան միջոցով, հեմատոգեն և լիմֆայի միջոցով, լիմֆոգեն ճանապարհով օրգանիզմում առկա քրոնիկ բորբոքային օջախներից։ Ինչպես բոլոր քրոնիկ հիվանդությունները, այնպես էլ միզասեռական համակարգի քրոնիկ հիվանդությունները ունեն որոշակի կոմպենսացված վիճակ, որի պատճառով էլ երկար ժամանակ կարող են վառ արտահայտված նշաններ չունենալ։ Երբեմն ունում են թաքնված վիճակում և ժամանակ առ ժամանակ կարող են արտահայտվել մրսելուց հետո կամ սպիրտային խմիչքների չարաշահումից հետո։ Ու հենց սրանով էլ միզասեռական համակարգի քրոնիկ հիվանդությունները ունեն մեծ վտանգ, քանի որ դանդաղ զարգանալով բորբոքային պրոցեսը առաջացնում է սեռական օրգանների ֆունկցիայի խանգարում, առաջացնում է էրեկտիլ դիսֆունկցիա և իհարկե անպտղություն։ Միզասեռական համակարգի բորբոքային հիվանդությունների ժամանակ լինում են շատ տարբեր նշաններ։ Հիմնականում թվենք նրանցից որոնք են ավելի շատ պատահում։ Դրանք ցավերն են որովայնի ստորին հատվածում, ոտքերի արանքում, աճուկային շրջանում, շեյքի շրջանում։ Ցավերը կարող են լինել ինչպես ինտենսիվ, այնպես էլ թույլ արտահայտված դիսկոմֆորտի ձևով։ Այդ ցավերը կարող են ճառագայթել ազդրերի ներքին մակերես, ոտքերի արանք դեպի հետանցքի շուրջ։ Երկրորդը դա առաջանում են ցավեր, մռմռոցներ, կտրտոցներ միզելու ժամանակ։ Երբեմն առաջանում է հաճախամիզություն, պատահում է անմիզապահություն, արյունամիզություն, միզուկից կարող են լինել թույլ արտահայտված լորձանման արտադրանք։ Եվ իհարկե անշուշտ սեռական ֆունկցիայի խանգարման երևույթներ, որոնցից են կրճատվում է սեռական ակտի տևողանակությունը, օրգազմի խանգարումներ, էրեկտիլ դիսֆունկցիայի երևույթներ, անշուշտ փոխվում է նաև սերմի բաղադրությունը և առաջացնում է անպտղություն։ Որն է այս հիվանդության ախտորոշումը։ Միզասեռական համակարգի քրոնիկ բորբոքային հիվանդությունների դիագնոստիկան կատարվում է լաբորատոր հետազոտություններով, որի ժամանակ պարզվում է կոնկրետ հարուցիչը, մեզի, միզուկի կամ
շագանակագեղձի արտասատոկի կամ սերմնահեղուկի մեջ, որոշելով անտիբիոտիկի նկատմամբ զգայունությունը։ Երկրորդը դա իմունոլոգիական մեթոդներն են, որոնցով որոշում է հակամարմինների և անտիգենների վիճակը։ Կատարվում է սոնոգրաֆիկ հետազոտություն, ուրետրոսկոպիա, ցիստոսկոպիա, երբեմն էլ բիոպսիա։ Ինչպես է իրականացվում բուժումը։ Այս քրոնիկ հիվանդությունների լիարժեք բուժումը հնարավոր է միայն կոմպլեքս բուժական մեթոդների շնորհիվ, որի ժամանակ անշուշտ պետք է իր տեղ ունենա անտիբիոտիկոթերապիան, զգայունությունը որոշելուց հետո միայն օգտագործում են հակաբորբոքային միջոցներ, օգտագործում են ֆիտոթերապիա, բուսաբուժություն, անպայման նշանակում են վիտամիններ, միկրոէլեմենտներ, նշանակում են տեղային իմունիտետի բարձրացնող պրեպարատներ, բիոգեն խթանիչներ, ինչպես նաև օգտագործում են ֆիզիոթերապևտիկ, ապարատային տարբեր մեթոդներ։ Միայն այս դեպքում հնարավոր է լիարժեք բուժել քրոնիկ բորբոքային միզասեռական համակարգի հիվանդությունները, եւ որքան շուտ է կատարվում դիագնոստիկան եւ լիարժեք, այնքան շատ է հնարավորությունը բուժման եւ ապաքինման։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ այն էլեկտրոնային հասցեն, որը այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին, թույլ է տալիս ձեզ հետաքրքրող հարցերն ուղղել մեր բժիշկներին, որոնք հետագա հաղորդումների ընթացքում ստանում են իրենց պատասխանները։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչ հարցեր են հղել մեր հեռուստադիտողները։ 40 տարեկան եմ, շատ եմ լսել շնչառական վարժությունների օգտակարության մասին։ Ինչ կասեք, միթե դրանք օգտակար են։ Անահիտ Գրիգորյան։ Մարդու եւ բարձրագույն տիպի կենդանիների մոտ կա արյան մեջ մի բաղադրություն, որը կոչվում է հեմոգլոբին։ Հեմոգլոբինով է որոշվում արյան կարմիր գնդիկների գույնը եւ նրանով է պարտական, որ երբ շնչառություն է տեղի ունենում, այսինքն երբ մարդը ներ է շնչում թթվածին, արտաշնչում ածխաթթու գազ, ապա թթվածնի ատոմները հասցնում է օրգանիզմի տարբեր մասերը։ Եվ եթե հեմոգլոբինը մեր օրգանիզմում քիչ լինի, ապա տեղի կունենա սակավայրունություն, որը շատ բարդ պրոցես է, կամ վատ կմատակարարվի թթվածինը արյան միջոցով օրգանիզմի տարբեր մասերը, ծայրանդանները։ Այդ իսկ պատճառով խորհուրդ է տրվում, որ յուրաքանչյուր մարդ կարողանա իր սննդի, թթվածնի պաշարը բավականին օրգանիզմ ներմուծի, որպեսզի հեմոգլոբինի բաղադրությունը նորմալ լինի։ Օրինակ, հեմոգլոբինի բաղադրության համար մենք խորհուրդ կտայինք հետևյալ դեղատոմսը վերցնել 1 թեյ գթալ մեղր, ավելացնել 1 թեյ բաժակ մասուրի թեյի հետ եւ նաեւ կես լիմոնի հյութ։ Այս բաղադրությունը հիմնականում կարող եք խորհրդակցել ձեր բուժող բժշկի հետ, եթե կա ստամոքսաղիքային տրակտի խնդիրներ, ապա լիմոնը այնտեղ հակացուցված է։ Նաեւ խորհուրդ կտայի նախաճաշից առաջ օգտագործել ծլեցրած ցորեն, որի մեջ մի փոքր ավելացնեք մեղր եւ նաեւ մեր ծիրանի ճիրը։ Ես նաեւ խորհուրդ կտայի այցելել մեզ մոտ, որտեղ մեր լավագույն մասնագետները ցույց են տալիս, թե ինչպես շնչել, ինչպես արտաշնչել, ինչպիսի վարժություն կատարել, որ օրգանիզմի տվյալ օրգանի համար օգուտ լինի եւ առողջարար։ Այնպես որ ճիշտ շնչեք եւ եղեք առողջ։ Գիտնականները պնդում են, որ ցանկացած հացահատիկավոր մեծ օգուտներ է պարունակում, որոնց մեջ իր ուրույն տեղն է զբաղեցնում հնդկաձավարը։ Այսօր խոսելու ենք հենց հնդկաձավարի մասին։ Հնդկաձավարը հարուստ է միկրոտարերով, երկաթով, կալցիումով, ֆոսֆորով, մագնեզիումով, յոդով, նիկելով եւ կոբալտով։ B1, B2, B խմբի վիտամիններ, 13-ից 15% սպիտակուցներ եւ ընդամենը 3-ից 5% յուղայնություն, որոնք թույլ են տալիս հնդկաձավարին դիետիկ սննդամթերքների թվին դասել։ Ամենաթթուների քանակի պարունակությամբ այն կարելի է մոտ համարել կենդանական ծագում ունեցող սննդին, իզուր չէ, որ հնդկաձավարը մսի փոխարինող են անվանում։ Այս մթերքի 100 գրամը պարունակում է մոտավորապես 307 կիլոկալորիա, որը կարելի է եւ ամենօրյա եւ դիետիկ սնունդ համարել։ Աթերոսկլերոզի, լյարդի, հիպերտոնիկ հիվանդությունների դեպքում միանշանակ խորհուրդ է տրվում հաճախ սնվել հնդկաձավարով։
տարեց մարդկանց այն ևս խորհուրդ է տրվում, քանի որ այն լավ է ազդում արյունատարանոթներին, որի հետևանքով էլ սիրտը սկսում է լավ աշխատել։ Հատկապես օգտակար է հնդկաձավարը կաթնամթերքի հետ օգտագործել։ Այս դեպքում օգուտը կրկնապատկվում է եւ անհետանում են մարսողական խնդիրները։ Իդեպ գիտնականները պարզել են, որ հնդկաձավարի հաճախակի օգտագործումը նպաստում է ուռուցքային բջիջների պասիվացմանը։ Այս մթերքը խորհուրդ է տրվում նաև տրոմբների դեպքում, բացի այդ այն վերացնում է մեր օրգանիզմից վատ խոլեստերինը։ Այս մթերքը կարգավորում է արյան մեջ շաքարի պարունակությունը, ուստի այն հակացուցված չէ շաքարային դիաբետով հիվանդ մարդկանց։ Այն խորհուրդ է տրվում նաև հղիներին, քանի որ ամրապնդում է օրգանիզմի ընդհանուր դիմադրողականությունը։ Մեջքի կամ կոկորդի ցավերի դեպքում կարող եք եփել հնդկաձավարը, տեղադրել կտորի վրա եւ ցավոտ վայրում դնել։ Շաքարային դիաբետով հիվանդները կարող են 100 գրամ հնդկաձավարին 200-ից 250 գրամ մածուն ավելացնել, թողնել 10-ից 12 ժամ եւ օրվա ընթացքում ուտել այն, որը կկարգավորի արյան մեջ շաքարի քանակը։ Իդեպ գոյություն ունի նաև մի դիետա, որը հիմնված է հնդկաձավարի օգտագործման վրա։ Տեսնենք, թե ինչպես է իրականացվում նման դիետան։ 3-ից 5 օր սնվելով հնդկաձավարով մեր օրգանիզմից վերանում է անպետք ջրային մասը, ինչի շնորհիվ էլ մենք նիհարում ենք։ Այս դիաբետի դեպքում հնդկաձավարը պետք չէ բովել կամ եփել, այլ պետք է 1-2-ի հարաբերակցությամբ վրան եռման ջուր լցնել, այնուհետև թողնել մոտ 10 ժամ եւ սնվել այս կերակուրով։ Գիտնականները պարզել են, որ սև ազնվամորին կանխարգելում է քաղցկեղի առաջացումը։ Տեսնենք, թե ինչ են բացահայտել գիտնականները այս անգամ։ Ամերիկացի գիտնականները բացահայտել են, որ սև ազնվամորին այնպիսի նյութեր է պարունակում, որոնք կանխարգելում են աղիների քաղցկեղի առաջացման հավանականությունը։ Գիտնականները նախ փորձարկում են կատարել մկների հետ բաժանելով երկու խմբի, որոնք կերել են միևնույն կերը, բայց մի խմբին սննդի հետ մեկտեղ սև ազնվամորի են տվել, որոնց մոտ էլ բացառվել է ուռուցքների առաջացումը։ Գիտնականներն այս երևույթը բացատրում են սև ազնվամորու հատուկ սպիտակուցներով, որն իր գույնի շնորհիվ ավելի օգտակար է, քան կարմիրը եւ պարունակում է այնպիսի նյութեր, որոնք հակաբորբոքային եւ հակաուռուցքային են։ Դելտա կլինիկը անակնկալ է մատուցում առաջարկելով ճիճվագրության, արյան մեջ գլյուկոզայի, ձվարանների, ողնաշարի, վահանաձև գեղձի անվճար ստուգում, ինչպես նաև բժիշկների անվճար խորհրդատվություն։ Դելտա կլինիկում գործում է նաև նորագույն տեխնոլոգիաներով հագեցած լաբորատորիա համակարգչային դիագնոստիկա, որ ստուգում է ողջ օրգան համակարգերի ընդհանուր վիճակը։ Ասե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ, հեռախոս 500-560։ Նկարահանումներին աջակցել է M&S առևտրի կենտրոնը։ Հաղորդմանը սպասարկում է Պազինի գեղեցկության սրահը, հեռախոսահամար 26 55 54։ Բժշկական խորհուրդներն ու բացահայտումներն այսօր այսքանն էին։ Հետևեք ձեր առողջությանը, ապրեք առողջ ապրելակերպով եւ սնվեք առողջարար սննդով։ Եթերում կյանքի համներ, իսկ ձեզ հետ Նոնան, կհանդիպենք։